Արցախը երկրորդ օրն է գազ չի ստանում, առանց այն էլ ծանրաբեռնված էներգահամակարգի բեռը կտրուկ ավելացել է։ Ինչ որ արվում է, արվում է միայն ներքին ռեսուրսների հաշվին եւ այդ հովարային անջատումները հենց դրա համար է, որպեսզի մենք ունեցած պաշարը հնարավորինս արդյունավետ օգտագործենք։ Այսինքն, եթե մենք անցնում ենք ավելի երկարաժամյա օրինակ արջատման գրաֆիկին, որը դեռևս չկա իհարկե, դա էլ է կապված նաեւ, որ մենք գնահատում ենք նաեւ մեր պաշարների հնարավորությունը, աշխատում ենք մեր գործող արտադրող կայանների հետ եւ համատեղ որոշում կայացնում, թե ինչ ուղղությամբ ենք մենք առաջարկում։ Շատ սպառողներ ջերուցման համար հոսանք են օգտագործում, աճում է բեռը, նաև վթարների քանակը, արդյունքում վթարների պատճառով տեղի ունեցող անջատումներից զատ, բաժանորդը ընկնում է նաև հովհարային անջատումների տակ։ Վթարները հիմնական կախված են նրա հետ, որ բեռը միանգամից աճում է, այսինքն այդ հաղորդալարերը, որոնք որ մատակարում են բնակչությանը հոսանք, հաշվարկված են ինչ-որ ծավալի բեռ տեղափոխելու համար եւ բնականաբար որ միանգամից ավելի շատ բեռնվածություն ունեմ այդ հաղորդալարերի վրա կամ ալուխների վրա, բնականաբար համակարգը չդիմանում։ Օրական 4 ժամյա անջատումների գրաֆիկը դեռ հնարավոր է պահպանել։ Արցախի էներգոյին 2-3 օր ժամանակի անհրաժեշտ ծանրաբեռնվածությունը գնահատելու եւ հովհարային անջատումների նոր գրաֆիկ կազմելու համար։ Ընկերության ներկայացուցիչը բնակչությանը հորդորում է ռեսուրսները հնարավորինս խնայողաբար օգտագործել։ Ուզում եմ կոչել նաև մեր բնակչությանը հասկանալու ամեն ինչ, հնարավորինս խնայողաբար օգտագործել էլեկտրաէներգիան։ Ես հասկանում եմ, որ ջերուցման այդ խնդիր կա եւ այլն, բայց հակառակ դեպքում վթարվում է գիծը եւ հոսանքազրկվում են ոչ միայն իրանք, այլ նաեւ իրանց հարևանները եւ շրջապատում ապրող թաղամասի բնակիչները։ Այս պահին օգտագործվում են միայն ներքին ռեսուրսները։ Հունվարի 9-ից վթարված Արցախը Հայաստանից ունեցող միակ բարձրավոլ գիծը վերականգնելու հարցում նորություն չկա։ Մեզ ոչ մի նորություն չունենք, ճիշտ ասած մենք լիազորված չենք բանակցությունների մասին ինչ-որ վրացի բան ասելու, այս պահին դեռևս թույլտվություն որպեսզի այցելվի դեպքի վար չկա։ Տիգրան Գաբրելյանը նշել է, որ առաջին դեպքն է, երբ միաժամանակ վթարված է էլեկտրագիծը եւ խափանված գազամատակարարումը։ Հանրապետությունում ստեղծված էներգետիկ ճգնաժամի պատճառով այսօրվանից պետական հաստատություններն անցնում են հատուկ աշխատանքային ռեժիմի։ Ըստ օպերատիվ շտաբի, պետական հաստատություններ կայցել են միայն այն աշխատակիցները, որոնց աշխատանքը հեռավար իրականացնել հնարավոր չէ։ Անի Ավանեսյան, Մերժան Հայրապետյան, Օրլատվական։